din șaderaj. Iar noi lui stesavan, iar pachkere patsvețan, ai nach büro vor patsvețe șaderaj. Re uhima terati, vor porodi merkeri, karch bat mutiuma bat met Bis hier pavat goblevats vis ach pyrim mech vorpats vats e shataraj ach pir mega vorpats vats e shataraj shataraj ur pushvin o menoski hok buin haraj chatin tarere iver markarener yev sumer Երբ նայ նախ գրին շադարաջ Գին մը մեջ խուն պազմության Մոդ է նալ է վերջանցայն Անոր կղանց գին թաբավ շադարաջ Իր պապակը դրվեցավ Հոգ վույն բուժ ու մստացավ Աղ պյրի մեջ որ պացված էր շադարաջ Հասկացավ, բիլի բոս իր աչկ պացավ, մագարդետ չուրի մեջ զայն շադարաջ։ Այս էր նաշան արդակին, մեծ բոբող ման իր սրդին, կադարված այն հին աղբիրով շադարաջ։ Ով հորդարադ աղբիր խոր, պերջին Հացված պարգության համար շադարաջ Չուր էր ութ մեջ մակրարար, ասկեր կադան թարետար բժշկություն մեղաց նույն է շադարաջ Ող պիր մեգա որ պացված է շադարաջ շադարաջ ուր բուժվին ամեն ասկի Սուրբ է